Հայ ժողովրդի ցավի մասին խոսելը գրեթե անհնար է։ Ու ինչ բառը փորձես գտնել, դժվար է նկարագրել այն։ Հայը ցավը լուր է տանում, ու մի անտեսանելի մորմոք է բարձրանում դրանից ու խորը հոգուց։ Աշխարհը լուր էր ու անտարբեր, երբ աննկատ զոհվում էին անմեղ հայ մարդիկ ու զինվորականները։ Նրանք պաշտպանում էին իրենց հայրենիքն ու տունը, նրանք ուզում էին ապրել, իսկ աշխարհը, այո, լուր էր ու կույր, հետգրություն։ Իսկ այսօր իրենց քաղաքական ու տնտեսական, ինչու՞ չէ նաև ռազմական շահից ոգևորված Ռուսաստանի նկատմամբ տարաբնույթ սահմանափակումներ և սանկցիաներ են կիրառում, ու ոչ թե հանուն Ուկրաինայի կամ նրա ժողովրդի, այլ հանուն իրենց փուչ գոյության, ու տեղին է հիշել հայտնի ասացվածքը՝ «Հաչաշունը կծան չի լինում»։ Իսկ հայի դեպքում անգամ չհաչացին, անգամ չմլավեցին։ Անարդար է աշխարհը, դաժան ու անմարդկային։ Արմեն Դանելյան։ Թավիշը պատել է աշխարհը։ Թուրքիան և Ադրբեջանը երրորդ անգամ խախտեցին հրադադարը, երրորդ անգամ աշխարհին ցուցադրեցին իրենց անպատժելիությունը, երրորդ անգամ թեքեցին ԱՄՆ-ի, ՌԴ-ի և Ֆրանսիայի և նրա ժողովուրդների երեսին։ Ավելին, այդքանից հետո էլ հոխորտում են ամբողջ աշխարհի վրա։ Ֆրանսիայի նախագահին ուղարկում են հոգեբուժի մոտ, ԱՄՆ նախագահին էլ ասում են տաղայս պատժամիջոցներ կերարի։ Այս ամենը տեղի ունենում միայն մի պատճառով, որ Թուրքիան պատասխան չտվեց հայերի, հույների, ասորիների, քրդերի ցեղասպանությունների, իսկ Ադրբեջանն էլ Սումգայիթի և Բաքվի ջարդերի համար։ Այս ամենի ուշագրավը այն է, որ գերդերություններից Թուրքիայի և Ադրբեջանի նկատմամբ արդարացիորեն պատժամիջոցների կերարում է պահանջում նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը և, ինչպես երևում է նրա հրդորաբանությունից և գործողություններից, ակնհայտ արդարացիորեն նեղվում է, որ գերդերությունները չեն պատժում ակնհայտ հանցագործ Ադրբեջանին և Թուրքիային։ Ես անձամբ վստահ եմ, հանրության ճնշող մեծամասնությունը լիովին հասկանում են Հայաստանի Հանրապետության վարչապետին և նրա հոգեվիճակը այս այլանդակ անարդարության դեմ։ Հասկանում ենք վարչապետին, քանի որ նույն զգացումը ունեցել ենք մենք հետ հեղափոխական 2.5 տարիների ընթացքում։ Ամփոփեմ այսօրվա նյութս Հայաստանի Հանրապետության վարչապետին ուղված մխիթարական խոսքով։ Մի նեղվիր, պարոն վարչապետ, Թավիշը պատել է աշխարհը, իսկ որ Թավիշը ճիշտ է և միակ լուծումը, դուք 2.5 տարի բացատրում և համոզում եք մեզ, ինչպես միշտ դուք գիտեք այն, ինչ մենք չգիտենք, դե իսկ մենք էլ անվերապահ հավատում ենք դրան, համակերպեք Թավիշին, պարոն վարչապետ։ Իրավապաշտպան Արտակ Գալստյան։ Մայ Սաֆարյանը գրում է. Երբեմն մտածում եմ, ու այդպես էլ չեմ հասկանում մարդու այդ տեսակին, որքան ընկած, ստոր պետք է լինի մարդը, որ զբաղեցնելով պետական բարձրագույն պաշտոններ, իրեն շրջապատած, իր ընտանիքի մաս կազմած անձանց ալանթալանը չի նկատել, ավելի ճիշտ թույլ է տվել, ու այժմ ամոթից լլկվելու, գետինը մտնելու, ինքնասպան լինելու փոխարեն հոխորտում է. Չկա, աշխարհում չկա այդպիսի նախադեպ, երբ պետության, թեկուզ և նախկին, ղեկավարի փեսան, եղբայրները, նրանց զավակները, փող կապակցված անձինք, նաև ինքը մեղադրվեն տարբեր տեսակի հանցագործության մեջ, թաքնվեն արդարադատությունից, և այդ մարդը ոչ միայն գտնվի ազատության մեջ, այլև զբաղվի հանրային գործունեությամբ, ղեկավարի կուսակցություն, նաև դեֆակտո աժխմբակցություն։ Հետո էլ բարոյականությունից ենք խոսում, արդարադատությունից։ Որքան լկտի, սանձարձակ պետք է լինի անձը, նրան շրջապատող մարդիկ, որ այդքանից հետո իրենց թույլ են տալիս մարդու իրավունքներից բարբաջել, պետության շահեր պաշտպանել։ Աշխարհն իրոք շուռ է եկել։ Հետգրություն։ Տարիներ շարունակ հայ հանրությունը գլուխ է կոտրում, փորձելով հասկանալ, թե ինչու Լևոնը Վանոյին հեռացրեց ներքին գործերի նախարարությունից և ազգային անվտանգության նախարարությունից, փոխարինելով Սերժ Սարգսյանով։ Մի կողմ թողնենք անձնական վիրավորանքը, Վանոյից քրոնիկական վախը։ Հիշենք, իր իսկ կատակով պատմածը, երբ մեքենայի մեջ վարորդին խնդրել էր միացնել ռադիոն, իմանալու համար, թե Վանոն դեռ հեղաշրջում չի արել, ուղղակի Լևոն Տեր-Պետրոսյանին հարկավոր էր այն մարդը, որը իր հրամանով կկրակեր ժողովրդի վրա։ Ինչ ժամանակին 1996-ին խնդրել էր Սերժը, բայց թույլ չէր տվել ինքը։ Դա էր հիմնական պատճառը, որ Լևոնը վստահեց Սերժին, չլսելով Վանո Սիրադեղյանի ողջախոս զգուշացումներին։ Այժմ էլ իր թուլամորթ կերպարը փորձում է թաքցնել
սուտ ժողովրդասիրությամբ քաղաքացիական պատերազմի սուտ տեսություն հորինելով, քաջիմանալով, որ Վազգենը երբեք պետության դեմ չեր գնա, ուր մնաց քաղաքացիական պատերազմաներ։ Այո, Սերժ Սարգսյանը մոտ մի 20-ամյակ կրակեց, ոչ անձամբ, քոչի և մնացած այլ մարիոնետների միջոցով և ձեռքերով, հայրենիքի ու ազգի վրա։ Բայց այժմ իր խոսքով թղթերով մաքուր է։ Չնայած իր ընտանիքի շրջապատի մարդիկ մինչև կոկոր թաղված են պետության, երկրի, ազգի դեմ կատարած ամենաստոր գործարքների մեջ։ Ով մարդկային արդարություն, թող ես թքնեմ, քու ճակատիդ։ Մայիս Սաֆարյան։ Դավիթ Ղամբարյանը գրում է. Հիմա էլ ով վեր է կենում քնից, ոչ մի թիզականների մասին է խոսում, բայց ոչ ոք չի նշում, թե ովքեր են նրանք։ Ասեմ, բոլորս ենք եղել ոչ մի թիզական, որովհետև հաղթող կողմ ենք եղել, իսկ հաղթանակը մսխվել է այն ժամանակ, երբ հայկական կողմը չի կարողացել Ադրբեջանի ստիպել ընդունել պարտությունը և Արցախի հարցը տեղափոխվել է բանակցությունների սեղանի շուրջ։ Այդ հաղթանակը մսխվել է այն ժամանակ, երբ Ռոբերտ Քոչարյանի թեթև ձեռքով Արցախը դուրս է մնացել բանակցություններից, որը հիմք է ստեղծել թշտամուն խեղաթուրել ազգային ինքնորոշման համար Արցախի պայքարի իրավունքը և առաջ է մղվել սահմանների անձեռնմխելիության հարցը ու դրանով Հայաստանը որպես ագրեսոր է ներկայացվել միջազգային հարթակներում։ Այս հանգամանքը հնարավորություն է տվել թշնամուն հզորանալու, ի վերջո հարձակվել Արցախի վրա և վերականգնել տարածքային ամբողջականությունը։ Հաղթանակը մսխվեց, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը Ղարաբաղցի ԲԻ տղեկը զավթեցին ու Արցախից Երևան տեղափոխվեցին նրանց հանցագից ընկեր բարեկամները։ Հենց այդ օրվանից Հայաստանում բուն դրեց կոռուպցիան, թալանը, դրամաշորթությունը։ Երկրում սկսվեց Ղարաբաղցիների տիրապետության դարաշրջանը, որը տևեց 20 տարի։ Իրենք միլիարդներ ու միլիոններ դիզեցին, բանակը մնաց անտեսված, իսկ հասարակ ժողովուրդը կիսաքաղց շատ դեպքերում հացին կակասող ճնշված մասա։ Եվ որ այսօր մենք կորցրել ենք այն, ինչ պետք է կորցնեինք, նշածս երևույթների դառը հետևանքն է։ Այդպես էլ պետք է լիներ։ Ոնց պետք է դառն ապրած զենքերով կռվող բանակը հաղթեր մինչև ատամները զինված թշնամուն։ Ու մեր զինվորները ինչքան էլ հերոսություն ու անձնազոհություն դրսևորին, մեկ է, չէին հաղթելու, որովհետև ներքին ԲԻ տղեկը խանգարելու էին, նրանց ձեր չէր տալիս մեր հաղթանակը, որովհետև դրանից հետո Նիկոլ Փաշինյանի վարկանիշը աստղերին էր հասնելու։ Իսկ դա կնշանակեր երկրի անկախ պետականության ամրապնդում, որի դեպքում Ռուսաստանը ընդհանրապես ավելորդ կլիներ Հայաստանում։ Պարզ է, որ դա ռուսների ու ներքին թուրքերի սրտով չէր կարող լինել։ Նրանք ավելի երջանիկ կլինեին, եթե Հայաստանը կրկնակի եռակի ավելի զոհ ունենար։ Այդ դեպքում իշխանություններին տապալելու հնարավորությունները ավելի շատ կլիներ։ Իշխանություն զավթելն էլ ուչաստկովի գործ կլիներ։ Դրանից հետո էլ երկիրը կմտներ ռուսական սապոգի տակ։ Սա է ամբողջը, ու այստեղ ոչ մի թիզ զիջել չզիջելու խնդիրը կապ չունի։ Դավիթ Ղամբարյան։ Մի քանի տարի առաջ բոլորին հայտնի մի տիկին, կանգնելով Եվրոպայի ուղիղ կենտրոնում, բաց տեքստով քեզ անվանեց խաղամոլ։ Լռեցիր, պապանձվեցիր, ձայնը չլսվեց։ Անցան տարիներ, մոտ մեկ ամիս առաջ նույն մեղադրանքով քեզ դիմեց Խաչատուր Սյուքյասյանը, ավելացնելով նաև այն, որ դու խաղամոլության հետ միասին չարաշահել ես նաև պաշտոնեական դիրքը, նախագահի համար նախատեսված ինքնաթիռն օգտագործելով որպես ընտանեկան տաքսի ծառայություն։ Համաձայն քո պաշտպանի հայտարարության դու պատրաստվում էիր դատարանով պաշտպանել պատիվդ, սակայն դու լռում ես, ապացուցելով այն ճշմարտությունը, որ դու անպատիվ խաղամոլ ես։ Մարդ, որը չունի արժանապատվություն, մարդ, որը կարող է խաղասեղանին դնել երկրի ապագան ու տարվել, մարդ, որը միջազգային բոլոր հարթակներում երկրի համար կարևորագույն հարցերի քննարկմանը, ներկա լինելով հանդերձ, չէր մասնակցում, որ իր հերթին ինչ-որ հակումի հետևանք էր, այժմ հոխորտում է Ալիևին, որ եթե չլիներ 2018-ը, Ալիևը այս հաջողությունները չէր ունենա։ Անպատիվ մարդ, այդ ու ես եփել բորշն ու գթալը տվել Ալիևի ձեռքը։ Դու քո ամբողջ ընտանիքն ու շրջապատը հասել էիք արդեն հաբրգվածության գագաթնակետին, քթերդ քաշելու հետևանքով, այլևս չէիր կարևորում որն է պետական և որն է սեփական կարիքների համար։ Երկիրը դոզավորված հաճույքատեղի էր քեզ նմանի համար։ Ուղղակի զարմանալի է, ինչու ես դու հանցագործդ մինչև օրս ազատության մեջ։ Այդ դու ես երկիրը հասցրել կործանման,
Կապիտուլյանտը դու ես։ Երկիրը դարձրել էր քեզ նման մի քանի չոբանների համար ամառային արոտավայր։ Յալլա ջան, յալլա։ Տիգրան Սիմոնյան։ Ավետիք Վալոդյայի Մուրադյան։ Անգամ հայրանունը փոքրատար, քանի որ նա է տվել սրանդասիրակություն։ Քանի հլը սրանման թրքահայերը շնչում են իմ հայկական օդը, քանի դեռ սրանման պիղծ ու չմարդիկ ապրում են հայ հողում, մեր երկիրը չի կարող հանգիստ ու խաղաղ լինել։ Որ մենակ ես անտակտ հրոնա այսքան թալանել, հլը պատկերացրեք սրանման քանիսը կան։ Վայ իմ խեղճ երկիր, իմ խեղճ ժողովուրդ, սրանմանների վզին ա մեր տղերքի մեղքը, մեր ջահել տղերքը սրանց նմանների պատճառով էին անպաշտպան, սրանց վառելն էլ ա քիչ։ Տենաս ինչ են զգում, կամ ոնց են այդ փողերով ապրում, գլխից մեջ ոչ մի կերպ չի տեղավորվում։ Եվ պատկերացրեք, մենակ ես չի, որ դավաճանա, մի պահ պատկերացնեն էլ անգամ անտանելի ա։ Լավ, սրանք սրբություն չունեն։